Նիկոլ Փաշինյանը մշտապես բոլոր ամբիոններից վերջին անգամ Ստրասբուրգում ԵԽԽՎ նստաշրջանի ամբիոնից հպարտանում էր Հայաստանի ժողովրդավարական ձեռքբերումներով։ Ոչ մի արժեք չունեն Նիկոլ Փաշինյանի խոսքերը, քանի դեռ Հայաստանում կան քաղկալանավորներ։ Քաղկալանավորների խնդիրը միայն հումանիտար խնդիր չի։ Այո, առաջին հերթին դա հումանիտար խնդիր է, դա մարդու իրավունքների խնդիր է, եւ բոլորս պիտի հետամուտ լինենք այդ անմեղ մարդկանց օր առաջ ազատ արձակմանը։ Բայց քաղկալանավորների խնդիրը ավելի լայն համատեքստ ունի։ Եթե երկրում կան քաղկալանավորներ, որևէ կերպ այդ երկրում հնարավոր չէ պատկերացնել մրցակցային, օրինական, ամբողջովին լեգիտիմ ընտրություններ։ Այսինքն 2026 թվականի ընտրությունների օրինականությունը քաղկալանավորների, քաղբանտարկյալների առկայության հանգամանքով դրված է կասկածի տակ։